իր վերջին նկարն է ընկերոջ կոլեգայի հետ։ Ռազմական բժիշկ Նարեկ Մեսրոպյանի մասին քույրն է պատմում, երկու փոքրիկների հետ միայնակ մնացած կինը Աննան լուր ապրումակցում, հույզերը թույլ չեն տալիս խոսել։ Փոքրուց բազմաշնոր երգ, պար, ասմունք, թատերական ձիրք, Նարեկն այդ ամենը հոբի էր համարում, վճռել էր բժիշկ է դառնալու, ռազմական բժիշկ։ Կոնսերվատորիայում էի սովորում, շտապում էի դասի, երիտասարդ մոտեցավ, ասաց կներեք, կարողա Մեսրոպյան Նարեկի քույրն եք, ասացի հա, ասաց շնորհակալ եմ ձեզ իրեն, որտեվ ես հիմա ապրում եմ Նարեկի շնորհիվ, ինքնա ապրիլյան պատերազմի ժամանակ իմ կյանքը փրկել։ Բազմաթիվ վիրավորների կյանք վերադարձրած բժիշկն այս անգամ ինքը ծանր վիրավորվեց, կյանքի և մահվան միջև մեկ շաբաթ կռիվ տալով անմահացավ։ Իրա հրամանատարը ու ընկերը պատմեցին, որ միշտ չէր նայում ռմբակոծում, բա միշտ իրա դիմացինի կյանքը ավելին էր դասում, վեր էր դասում իրա կյանքից։ Նարեկի կյանքի դրվագները, հիշողությունները կենսագրության հետ, հարազատները պահ կտան Հայաստանի պատմության թանգարանին, հանուն հայրենիքի ու հաղթանակի կռված տղաների անուններն ու սխրանքը, հավերժի ճամփորդները խորագրի ներքո թանգարանը կհավաքի կամ ողջացնի։ Նրանց սխրանքը պետք է թանգարանը արձանագրի, պահպանի սերունդների համար և հետագայում բնականաբար հասանելի դարձնի մեր ժողովրդի համար։ Նախաձեռնության մասին թանգարանը հայտարարել է ընդամենը մի քանի օր առաջ, սկզբում զանգում էին, հետաքրքրվում, այսօր արդեն շատերը պատրաստ են կիսվել պատմություններով, իրենց սրտին շատ մոտ ու թանկ անձնական իրերով նաև։ Սա ինքնին պատրաստ է, ինչ-որ պատերազմ, իր 19 զինընկերներն են և ինքը։ Լուսանկարներից ժպտացող տղաների անունները պիտի անմահանան։ Հայաստանի պատմության թանգարանը սպասում է նոր պատմությունների։